Աղիքի քաղցկեղ Կոլորեկտալ քաղցկեղը սկսվում է այն ժամանակ, երբ հաստ կամ ուղիղ աղիքի պատի առողջ բջիջները վերափոխվում են և սկսում են աճել առանց վերահսկողության, առաջացնելով ուռուցք կոչվող մի զանգված։ Ուռուցքը կարող է լինել քաղցկեղային կամ բարորակ։ Քաղցկեղային ուռուցքը չարորակ է, ինչը նշանակում է, որ այն կարող է աճել և տարածվել դեպի մարմնի այլ հատվածներ։ Ի տարբերություն սրան, բարորակ ուռուցքը կարող է դրսևորել տեղային աճ, բայց չի տարածվում։ Այս փոփոխությունները սովորաբար տևում են տարիներ։ Դրանց պատճառ կարող են դառնալ և գենետիկ, և միջավայրի գործոնները։ Ամեն դեպքում, երբ անձնավորությունն ունի ոչ տարածված ժառանգական համախտանիշ, փոփոխությունները կարող են ի հայտ գալ սկսած ամիսներից մինչև տարիների ընթացքում։ Հաստ աղին մեծ դեր է խաղում օրգանիզմի մարսողության արգասիքների վերամշակման հարցում։ Այն ունի մոտ 2 մետր երկարություն և կազմված է 5 հիմնական հատվածներից։ Հաստ և ուղիղ աղիների անատոմիան։ Վերել հաստ աղի տեղակայված է մարմնի աջ կողմում։ Նրա սկզբնական հատվածը, որի մեջ բացվում է բարակ աղին, կոչվում է կույր աղի։ Միջաձիգ աղի գտնվում է որովայնի վերին հատվածում։ Վայրէջ հաստ աղի տեղակայված է որովայնի ձախ կողմում։ Սիգմայաձև աղի, ուղիղ աղի կազմում է հաստ աղու վերջին 15 սանտիմետրանոց հատվածը և ավարտվում է հետանցքով։ Ուղիղ աղիքի քաղցկեղը քաղցկեղ է, որը սկսվում է ուղիղ աղիքից։ Ուղիղ աղիքի քաղցկեղը և հաստ աղիքի քաղցկեղը հաճախ միասին կոչվում են կոլորեկտալ քաղցկեղ։ Թեև ուղիղ աղիքի և հաստ աղիքի քաղցկեղը շատ առումներով նման են, դրանց բուժումը միանգամայն տարբեր է։ Սա հիմնականում պայմանավորված է նրանով, որ ուղիղ աղիքը գտնվում է նեղ տարածության մեջ, հազիվ բաժանված այլ օրգաններից և կառուցվածքներից։ Այս նեղ տարածությունը կարող է շատ ավելի բարդացնել ուղիղ աղիքի քաղցկեղի հեռացման վիրահատությունը։ Հաստ աղիքի քաղցկեղը մի տեսակ է, որը սկսվում է հաստ աղիքից։ Հաստ աղիքը մարսողական խողովակի վերջին մասն է։ Հաստ աղիքի քաղցկեղը սովորաբար առաջանում է մեծ տարիքով չափահասների մոտ, թեև այն կարող է առաջանալ ցանկացած տարիքում։ Սովորաբար սկսվում է որպես բջիջների փոքր, ոչ քաղցկեղային բարորակ կուտակումներ, որոնք կոչվում են պոլիպներ և ձևավորվում են հաստ աղիքի ներքին մասում դեպի լուսանցք։ Ժամանակի ընթացքում այս պոլիպներից մի քանիսը կարող են վերածվել հաստ աղիքի քաղցկեղի։ Պոլիպները կարող են փոքր լինել և առաջացնել քիչ ախտանիշներ, եթե այդպիսիք կան։ Այդ իսկ պատճառով բժիշկները խորհուրդ են տալիս կանոնավոր սկրինինգային թեստեր անցնել, որը կօգնի հաստ աղիքի քաղցկեղի կանխարգելմանը, հայտնաբերելով և հեռացնելով պոլիպները, նախքան դրանք կվերածվեն քաղցկեղի։ Եթե հաստ աղիքի քաղցկեղը զարգանում է, կան բազմաթիվ բուժումներ, ներառյալ վիրահատությունը, ճառագայթային թերապիան և դեղորայքային բուժումները, ինչպիսիք են քիմիոթերապիան, թիրախային թերապիան և իմունոթերապիան, որոնք օգնում են վերահսկելու ուռուցքի հետագա աճը և տարածումը։ Հաստ աղիքի քաղցկեղը վաղ շրջանում կարող է որևէ ախտանիշ չառաջացնել։ Գանգատները իրենց մեջ ներառում են աղիքային կղազատման սովորույթների մշտական փոփոխություն, ներառյալ փորլուծությունը կամ փորկապությունը, կամ կղանքի բնույթի փոփոխությունը, ուղիղ աղիքային արյունահոսություն կամ արյուն ձեր կղանքում, որովայնի մշտական անհանգստություն, դիսկոմֆորտ, ինչպիսիք են կծկանքները, սպազմը, գազերը կամ ցավը, զգացողություն, որ ձեր հաստ աղիքը ամբողջությամբ չի դատարկվում, թուլություն կամ հոգնածություն, անբացատրելի քաշի կորուստ։ Այն, թե այս քաղցկեղի բուժմամբ որ միջոցներն են առավել հավանական, որոնք կօգնեն, կախված է կոնկրետ իրավիճակից, ներառյալ քաղցկեղի գտնվելու վայրից,
դրա փուլից և առողջական այլ խնդիրներից։ Հաստ աղիքի քաղցկեղի բուժումը սովորաբար ներառում է քաղցկեղը հեռացնելու վիրահատություն։ Առաջարկվում են նաև ճառագայթային թերապիա և քիմիոթերապիա։ Ուղիղ աղիքի քաղցկեղը նույնպես վաղ շրջաններում կարող է որևէ նկատելի գանգատ չառաջացնել։ Ախտանիշներից ներառում են նույնպես աղիքի դատարկման սովորույթի փոփոխությունները, կղանքում մուգ շագանակագույն կամ վառ կարմիր արյունը, զգացողություն, որ աղիները ամբողջությամբ չեն դատարկվում, որովայնային ցավը, անբացատրելի քաշի կորուստը, թուլությունը կամ հոգնածությունը։ Ուղիղ աղիքի քաղցկեղի բուժումը ներառում է տարբեր բուժումների համակցում։ Հնարավորության դեպքում օգտագործվում է վիրահատություն քաղցկեղային բջիջները կտրել հեռացնելու համար։ Այլ բուժումները, ինչպիսիք են քիմիոթերապիան և ճառագայթային թերապիան, կարող են օգտագործվել վիրահատությունից հետո, ոչնչացնելու մնացած քաղցկեղային բջիջները և նվազեցնելու քաղցկեղի վերադարձի ռիսկը։ Եթե բժիշկները մտահոգված են, որ քաղցկեղը չի կարող ամբողջությամբ հեռացվել առանց մոտակա օրգանների և կառուցվածքների վնասելու, բժիշկը կարող է որպես նախնական բուժում խորհուրդ տալ քիմիոթերապիայի և ճառագայթային թերապիայի համակցություն։ Այս համակցված բուժումները կարող են փոքրացնել քաղցկեղը և հեշտացնել վիրահատական հեռացումը։ Իսկ քիմիոթերապիան օգտագործում է դեղամիջոցներ քաղցկեղի բջիջները ոչնչացնելու համար։ Ուղիղ աղիքի քաղցկեղի դեպքում քիմիոթերապիան կարող է առաջարկվել վիրահատությունից հետո ոչնչացնելու ցանկացած քաղցկեղային բջիջ, որը կարող է մնալ միջամտությունից հետո։ Քիմիոթերապիան ճառագայթային թերապիայի հետ զուգակցված կարող է օգտագործվել նաև վիրահատությունից առաջ մեծ քաղցկեղի փոքրացման համար, որ այն ավելի հեշտ լինի հեռացնել վիրահատության միջոցով։ Քիմիոթերապիան կարող է օգտագործվել նաև ուղիղ աղիքի այն քաղցկեղի ախտանիշները թեթևացնելու համար, որը հնարավոր չէ հեռացնել վիրահատության միջոցով կամ տարածվել է օրգանիզմի այլ շրջաններում։ Ճառագայթային թերապիա։ Ճառագայթային թերապիան օգտագործում է էներգիայի հզոր աղբյուրներ, ինչպիսիք են ռենտգենյան ճառագայթները և պրոտոնները, քաղցկեղային բջիջները ոչնչացնելու համար։ Աղիքի քաղցկեղով հիվանդ մարդկանց մոտ ճառագայթային թերապիան հաճախ զուգակցվում է քիմիոթերապիայի հետ, ինչը մեծացնում է քաղցկեղի բջիջների ճառագայթումից վնասվելու հավանականությունը։ Այն կարող է օգտագործվել վիրահատությունից հետո, ոչնչացնելու ցանկացած քաղցկեղային բջիջ, որը կարող է մնալ միջամտությունից հետո, կամ այն կարող է օգտագործվել վիրահատությունից առաջ քաղցկեղը փոքրացնելու և այն ավելի հեշտ հեռացնելու համար։ Թիրախային դեղորայքային թերապիա։ Թիրախային դեղորայքային թերապիան կենտրոնանում է քաղցկեղի բջիջներում առկա առանձնահատուկ խոցելի տեղերի վրա։ Արգելափակելով դրանք, թիրախային դեղորայքային թերապիաները կարող են հանգեցնել քաղցկեղի բջիջների մահվան։ Թիրախային դեղերը սովորաբար զուգակցվում են քիմիոթերապիայի հետ։ Թիրախային դեղերը սովորաբար նշանակում են ուղիղ աղիքի տարածված քաղցկեղով հիվանդ մարդկանց։ Իմունոթերապիա։ Իմունոթերապիան դեղորայքային բուժում է, որը օգտագործում է իմունային համակարգը քաղցկեղի դեմ պայքարելու համար։ Օրգանիզմի հիվանդությունների դեմ պայքարող իմունային համակարգը չի կարող գրոհել քաղցկեղի վրա, քանի որ քաղցկեղային բջիջները արտադրում են սպիտակուցներ, որոնք օգնում են նրանց թաքնվել իմունային համակարգի բջիջներից։ Իմունոթերապիան գործում է խախտելով այդ գործընթացը։ Իմունոթերապիան սովորաբար նշանակվում է աղիքի տարածված քաղցկեղի դեպքում։ Հաստ աղիքի քաղցկեղի բուժումը նույնպես սովորաբար ներառում է քաղցկեղը հեռացնելու վիրահատությունը, այլ բուժումները, ինչպիսիք են ճառագայթային թերապիան և քիմիոթերապիան, նույնպես կարող են առաջարկվել։ Եթե քաղցկեղը աճել է հաստ աղիքի մեջ կամ պատով, վիրաբույժը կարող է խորհուրդ տալ հետևյալ վիրահատական բուժումներից մեկնումեկը՝ մասնակի կոլեկտոմիա։ Այս միջամտության ընթացքում վիրաբույժը հեռացնում է հաստ աղիքի այն մասը, որը պարունակում է քաղցկեղ։
ինչպես նաև քաղցկեղի երկու կողմերում գտնվող նորմալ հյուսվածքի եզրը։ Ավշային հանգույցների հեռացում, վիրահատություն մարմնից արտաթորանքի դուրս գալու միջոց ստեղծելու համար։ Եթե քաղցկեղը շատ տարածված է կամ ընդհանուր առողջությունը շատ վատ է, վիրաբույժը կարող է խորհուրդ տալ վիրահատություն հաստաղիքի խցանումը կամ այլ վիճակները վերացնելու համար, որոնք կարող են բարելավել ախտանիշները։ Այս վիրահատությունը չի արվում քաղցկեղը բուժելու համար, այլ դրա փոխարեն թեթևացնելու գանգատները և ախտանիշները, ինչպիսիք են աղիների խցանումը, արյունահոսությունը կամ ցավը։ Հատուկ դեպքերում, երբ քաղցկեղը տարածվել է միայն լյարդի կամ թոքերի վրա, սակայն ընդհանուր առողջությունը այլ կերպ լավ է, բժիշկը կարող է առաջարկել վիրահատություն կամ այլ տեղայնացված բուժում քաղցկեղը հեռացնելու համար։ Քիմիոթերապիան կարող է օգտագործվել այս տեսակի միջամտությունից առաջ կամ հետո։ Այս մոտեցումը երկարաժամկետ հեռանկարում քաղցկեղից ազատվելու հնարավորություն է տալիս։ Օժանդակող պալիատիվ խնամք։ Պալիատիվ խնամքը մասնագիտացված բժշկական օգնություն է, որը կենտրոնանում է ցավից և ծանր հիվանդության այլ ախտանիշներից ազատվելու վրա։ Պալիատիվ խնամքը տրամադրվում է բժիշկների, բուժքույրերի և այլ հատուկ պատրաստված մասնագետների կողմից, որոնք աշխատում են հիվանդի, հիվանդի ընտանիքի և մյուս բժիշկների հետ, տրամադրելու լրացուցիչ աջակցության ծառայություն, որը լրացնում է շարունակական բուժումը և խնամքը։ Պալիատիվ խնամքի թիմերը նպատակ ունեն բարելավել քաղցկեղով հիվանդ մարդկանց և նրանց ընտանիքների կյանքի որակը։ Խնամքի այս ձևը առաջարկվում է քաղցկեղի կամ այլ բուժումների հետ մեկտեղ, որոնք մարդիկ կարող են ստանալ։ Երբ պալիատիվ խնամքը օգտագործվում է բոլոր մյուս համապատասխան բուժումների հետ մեկտեղ, քաղցկեղով հիվանդ մարդիկ կարող են իրենց ավելի լավ զգալ և ավելի երկար ապրել։ Կան մի շարք միջոցներ, որոնք կարող են օգնել աղիքի քաղցկեղի կանխարգելմանը։ Բժիշկները խորհուրդ են տալիս աղիքի քաղցկեղի միջին ռիսկ ունեցող մարդիկ մոտ 45 տարեկանում անցնեն աղիքի քաղցկեղի սկրինինգ։ Սակայն բարձր ռիսկ ունեցող մարդիկ, ինչպիսիք են աղիքի քաղցկեղի ընտանեկան պատմություն ունեցողները, պետք է սկրինինգի մասին մտածեն ավելի շուտ։ Գոյություն ունեն սկրինինգի մի քանի տարբերակներ, որոնցից յուրաքանչյուրը ունի առավելությունը և թերությունը։ Աղիքի քաղցկեղի ռիսկը նվազեցնող ապրելակերպի փոփոխություններ։ Կերեք բազմատեսակ մրգեր, բանջարեղեն և ամբողջահատիկ ձավարեղեն։ Եթե օգտագործում եք ալկոհոլ, արեք դա չափավոր քանակներով։ Դադարեցրեք ծխելը։ Վարժանքներ արեք շաբաթվա օրերի մեծ մասը։ Փորձեք առնվազն 30 րոպե մարզվել օրերի մեծ մասում։ Եթե ակտիվ չեք եղել, սկսեք դանդաղորեն և աստիճանաբար ավելացրեք, հասնելով 30 րոպեին։ Պահպանեք առողջ քաշը։